Եվ այսպես Մեծ Բրիտանիան իր վերահսկողության տակ է վերցնում Զանգեզուրի միջանցքը եւ ոչ միայն Զանգեզուրի միջանցքը, հարգելի հեռուստադիտողներ, օգոստոսի 8-ին, երբ որ Վաշինգտոնում տեղի ունեցավ այդ դարակազմիկ հանդիպումը Նիկոլ Փաշինյանի, Իլհամ Ալիևի եւ Դոնալդ Տրամփի մասնակցությամբ, ստորագրվեցին մի շարք փաստաթղթեր երկկողմ ֆորմատով Հայաստան, Ամերիկայի Միացյալ Նահանգներ, Ադրբեջան, Ամերիկայի Միացյալ Նահանգներ, բայց ստորագրվեց նաեւ եռակողմ փաստաթուղթ այն համատեքստում, որ պետք է Հայաստանի տարածքով անցնող Զանգեզուրի միջանցքի հատվածի նկատմամբ որոշակի առումով վերահսկողությունը հանձնվի Ամերիկայի Միացյալ Նահանգներին, հայ հասարակությանն էլ առնվազն գոնե միջև ընտրությունները փորձելու են համոզել, որ դա ոչ թե Զանգեզուրի միջանցքը, այլ Թրամփի ուղի է, եւ այստեղ բավական հետաքրքիր մեկնաբանություններ սկսեցին գալ թե հայաստանյան որոշ փորձագետներից, թե ռուսաստանյան փորձագետներից, թե իմիջիալոց նաեւ իրանական եւ արևմտյան որոշ փորձագետներից մեկնաբանությունների դրամաբանությունը հետեւյալն էր, որ այս փաստաթղթով Թրամփի ուղի կոչված այս փաստաթղթով ամերիկացիները ճիշտ է վերահսկողություն են հաստատում Հայաստանի Հանրապետության տարածքով անցնող կոմունիկացիայի նկատմամբ, բայց բացի դրանից իրենք նաև այս նախագծից դուրս են հանում Մեծ Բրիտանիային, այսինքն այսպես կոչված Թուրանի կարևորագույն ճանապարհներից մեկի վրա, այդ Թուրանի ճանապարհի մասին Նիկոլ Փաշինյանն է սիրում խոսել, այդ ճանապարհի նկատմամբ վերահսկողությունը լինելու է ոչ թե Մեծ Բրիտանիայի, այլ լինելու է ամերիկյան, իսկ այն, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների շահերը մեղմ ասած ոչ միշտ են համընկնում Մեծ Բրիտանիայի շահերի հետ, նաև մեր փորձագետները ընդամենը րոպեներ առաջ խոսում, այստեղ ուղղակի կարևորը հետևյալն է, եթե մենք հավատանք այս վարկածի իսկությանը, իսկան օբյեկտիվորեն գոյություն ունի, կրկին ասենք, մի շարք փորձագետներ տարբեր երկրներում հենց այս վարկածից ելնելով են վերլուծում իրողությունները, մենք պետք է արձանագրենք հետևյալը, որ առնվազն 2025 թվականի ընթացքում սա արդեն երկրորդ դեպքն է հետխորհրդային տարածքում, երբ որ Ամերիկայի Միացյալ Նահանգների եւ Մեծ Բրիտանիայի շահերը բախվում են միմյանց։ Ինչի մասն է խոսքը, հարգելի հեռուստադիտողներ, սույն թվականի հենց սկզբին Մեծ Բրիտանիան եւ Ուկրաինան ստորագրեցին 100 տարվա մի պայմանագիր ռազմավարական համագործակցության, պայմանագիր, որի իմիջիալոց այսօր Ուկրաինայի Գերագույն Ռադան վավերացրեց ըստ որոշ ուկրաինական աղբյուրների։ Ի թիվս այլնի այդ պայմանագիրը ուներ նաեւ փակ կետեր, որոնք վերաբերվում էին օգտակար հանածոներին, այլ կերպ ասած ուկրաինական օգտակար հանածոների նկատմամբ վերահսկողությունը անցնում էր Մեծ Բրիտանիային, բայց ինչ տեղ ունեցավ դրանից հետո եկավ Դոնալդ Տրամփը, ասաց, որ Վլադիմիր Զելենսկին պետք է գնա եւ գործարք կրքի Վաշինգտոնի հետ եւ ապրիլին արդեն կնքվեց այդ գործարքը եւ Ուկրաինայի օգտակար հանածոները անցան Ամերիկայի Միացյալ Նահանգների վերահսկողության տակ։ Այլ կերպ ասած, կար մի փաստաթուղթ, որը ստորագրել էր Վլադիմիր Զելենսկին, հետո նա արեց Նիկոլ Փաշինյանություն եւ ստորագրեց նոր փաստաթուղթ, որը հակասում է նախկինում ստորագրած փաստաթղթին, բայց այդ երկու փաստաթղթերը իրենք ուղիղ հակասության մեջ են դնում Բրիտանիայի շահերը եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների շահերը։ Հիմա տրամաբանությունը հուշում է, որ Հայաստանի մասով եւս կարող են զարգացումները հենց այս համատեքստում ընթանալ։ Այսինքն բրիտանացիները ուզում են վերահսկողություն հաստատել այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի հայաստանյան այդ հատվածի նկատմամբ, բայց եկան ամերիկացիները, Դոնալդ Տրամփն այսօր հերթական անգամ Բրիտանիա կատարած այցից առաջ հիշեցրեց ձեռբերված այդ պայմանավորվածության մասին, որը խափանում է բրիտանացիների պլանները, բայց ինչ են անում պաշտոնական Լոնդոնի ներկայացուցիչները։ Անցյալ շաբաթ Մեծ Բրիտանիայի կառավարության ներկայացուցիչներից մեկը Եվրոպայի հարցերով նախարարը այցելում է Ադրբեջան, հանդիպում է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ եւ գալիս են պայմանավորվածության, որ Բրիտանիայի եւ Ադրբեջանի հարաբերությունները բարձրացվում են նոր մակարդակի, այսինքն ռազմավարական համագործակցություն լինելու Ադրբեջանի եւ Մեծ Բրիտանիայի միջև։ Ավելին, կան նաեւ առնվազն շշուկներ առայն, որ նմանաբովանդակ փաստաթուղթ կարող է ստորագրվել նաև Հայաստանի հետ, այսինքն կստեղծի մի իրավիճակ, որ Մեծ Բրիտանիան վերցնելու է ոչ թե պարզապես այսպես կոչված Զանգեզուրի միջանցք, այլ իրենք փորձել են վերահսկողության տակ վերցնել երկու պետություն, որոնց տարածքով էլ անցնելու է այդ Զանգեզուրի միջանցքը, այդ պետությունների կառավարություններին, Հայաստանի կառավարությանը եւ Ադրբեջանի կառավարությանը։ Այստեղ մենք պետք է արձանագրենք հետեւյալը. օգոստոսի 8-ին ստորագրած փաստաթղթից հետո, քանիցս նաեւ Ալֆայի տաղավարում այս ամենի մասին խոսել ենք, որ Հայաստանի Հանրապետության շահերից ընդհանրապես չի բխում ինչ որ մի պայմանավորվածություն ցանկացած
ցանկացած երկրի հետ, որը կսահմանափակի Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը, ինքնիշխանություն, այլ կերպ ասած, մեր շահերից չի բխում, որ մենք միջանցք հանձնենք ցանկացած երկրին, լինի դա Իրանը, Ռուսաստանը, Ամերիկայի Միացյալ Նահանգները, Բրիտանիան, բայց բացի ամեն ինչից դա նաև հակասելու է տարածաշրջանի խաղացողների շահերին, առաջին հերթին Իրանի շահերին եւ Ռուսաստանի Դաշնության շահերին, քանիցս այս ամենի մասին խոսել են հոգևոր առաջնորդի գրասենյակից, Իրանի հոգևոր առաջնորդի գրասենյակից, բայց իրողություններն այնպիսին են, որ փաստացի Հայաստանի Հանրապետությունը վերածվել է մի հարթակի, որտեղ բախվում են ոչ միայն տարածաշրջանային խաղացողների շահերը, այլ նաև արտատարածաշրջանային խաղացողների շահերը, պատկերացումները, այս պարագայում Ամերիկայի Միացյալ Նահանգների եւ Մեծ Բրիտանիայի շահերը բախվում են դրանից բխող բոլոր հետևանքներով Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության, ինքնիշխանության համար։ Մենք ընդամենը մի քանի ամիս առաջ տեսանք, թե ինչ եղավ Սիրիայի հետ, որը եւս վերածվել էր մի հարթակի, որտեղ բախվում էին տարբեր խաղացողների, այդ թվում նաև բարձրագույն լիգայի, աշխարհաքաղաքական առումով բարձրագույն լիգայի խաղացողների շահերը։ Մտածեք այդ մասին։